Ձուստեմը։ Եվ հիմա քանի որ 250 դրամ ու 2016 թվականի օգոստոսի 1-ից նշանանում է նվազում է հասակակինը, այսինքն 692-ի փոխարեն մենք ունենք 435։ Հիմա այդ տանիքների համար փաստորեն 435-ով հոսանքը քանդանում է։ Հիմա մենք առաջարկում ենք հանրապետությանը քննարկել են եւ կառավարությունը նպաստառունների 112300 տանիքների այդ ծախսը վերցնում է իր վրա, այսինքն այս տարվա միջև վերջին անցանցումը դժվարանում է մեր միջոցներից 561 միլիոն դրամ եւ 2016 թվականի միջնադարի ծրագրում ընդգրկել են 1 միլիարդ 150 միլիոն դրամ, որտիսի այդ տարիքների հոսանքի ծախսը մենք փակենք։